Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման ուղղությամբ ագրեսիվ քաղաքականությունը շարունակում է մնալ Ադրբեջանի վարչակարգի անբաժանելի մասը։ Ամփոփելով 2012 թվականի տարածաշրջանային գործընթացները, այս մասին հայտարարեց Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սավրաստյանը։ Ըստ նրա, Բաքվի այդ քաղաքականությունը ակտիվություն է պահանջում Ղարաբաղյան հակամարտության խաղաբանակցային գործընթացում։ Արևելագետը կարծում է, վերջին 1 տարվա ընթացքում բանակցային գործընթացը կորցրել է ինտենսիվությունը։ Մեր դիվանագիտությունը պետք է գուցե նոր նախաձեռնություններով հանդես գա, որը ավելի հստակ հաշվի կառնեն այն իրողությունները, որ կան ներկայումս։ Բանակցային գործընթացը չի կարող ընթանալ, երբ կողմերից մեկը, համ կոնֆլիկտում ներքաշված կողմերից մեկը անընդհատ օգտագործում է ճնշում, ռազմական ռազմատենչ հրետորաբանություն։ Սավրաստյանը 2013 թվականը հանգիստ տարի չի պատկերացնում, ասում է, Ադրբեջանը կավելացնի պատերազմի պրոպագանդան։ Ես կարծում եմ, որ նախագահական ընտրությունների շեմին Ադրբեջանում կակտիվանա պատերազմի պրոպագանդան Հայաստանի դեմ և կիրականացվեն որոշակի պրովոկացիաներ սահմանամերջ շրջանում, սահմանի վրա, այդպիսով, որ ապահովի Ալիևի և նրա ներկայացրած քաղաքական ուժի, այսպես ասած, շուրջը բնակչության համախմբումը։ Փոխարենը թուրքագետը նախանշան չի տեսնում, որ կակտիվանան հայ-թուրքական հարաբերությունները։ Մոտակա ապագայում ես չեմ սպասում, որ Թուրքիան ակտիվություն կցուցաբերի Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ Թուրքիայի ռազմավարությունը ներկափուլում ավելի ուղված է դեպի մերձավոր արևելք։ Նրա խոսքով մենք կարող ենք նախապատրաստվել բոլոր զարգացումներին, ակտիվացնելով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ գործակցությունը որպես միակ հենարան և ազգային շահի ու անվտանգության համար մնալով Ռուսաստանի կողքին։ Սավրաստյանը հիշեցնում է, որ Միացյալ Նահանգները ռազմաքաղաքական առումով որևէ պարտավորություն Հայաստանի հանդեպ չունի, փոխարենը ունի Թուրքիայի հանդեպ։ Անահիտ Իվանյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։